Բարձր դատարան թեև որոշ կողմերի ներկայացուցիչներ չկան, ուղղակի ուզում եմ մի դիտարկում անել, հաշվի առնելով, որ ստեղ էլ աննախադեպ են, հա, ընտրական գործերով դիմող կողմերի թվաքանակը եւ յուրաքանչյուրը հնարավորություն է ունեցել 40 րոպե ներկայացնելու եւ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ի սկզբանե ունեցել է Սահմանադրական դատարանը մեզ ներկայացրել է դիմումները եւ կից նյութերը, ուղղակի պրակտիկորեն հնարավոր չի ժամ ու կեսի սահմաններում հնչեցրած բոլոր դիտարկումներին ասենց կետ-կետ անդրադառնալ եւ բացատրություններ ներկայացնել։ Այդ ես եւ պարոն Հովակիմյանը մենք ընդհանրական բոլոր այն խնդիրները, որ բոլոր դիմումներում կան, դրանց մասով կանդրադառնանք եւ հարգելի դիմումատուները այն հարցերին, որ յուրաքանչյուրի դիմումով մեր պատասխանում անդրադարձ չի կատարել, կփորձենք հարց ու պատասխանի միջոցով այդ բացը լրացնել, եթե կլինի այդպիսին իհարկե հարցեր։ Այժմ ներկայացնեմ հակիրճ դիմումներում բերված որոշակի հիմնավորումների, դիմողների կարծիքների վերաբերյալ մի քանի դիրքորոշում Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից, հա։ Ընտրական Ուժեղ Հայաստան դաշինքի դիմումում նշվում է. ընտրական գործընթացի ընթացքում արձանագրվել է վարչական ռեսուրսի կիրառման եւ պաշտոնապետական իշխանության ներկայացուցիչների ներգրավման բազմաթիվ դեպքեր, որոնք իրենց բնույթով կարող էին ազդել ընտրությունների, կարող էին ազդել ընտրողի ազատ կամարտահայտության վրա եւ խաթարել ընտրական գործընթացի հավասար եւ մրցակցային բնույթը։ Սահմանադրության երկրորդ հոդվածի երկրորդ մասը շեշտադրում է ընտրությունների ազատության սկզբունքը, ինչը նշանակում է, որ յուրաքանչյուր ընտրող ազատ է կատարել իր ընտրությունը, ինքնուրույն ընտրությունը, ելնելով թեկնածուների իր համակրանքից կամ հակակրանքից, իր քաղաքական կամ տնտեսական շահերից։ Ոչ ոք իրավունք չունի պարտադրելու ընտրողին քվեարկելու որևէ թեկնածուի կուսակցության օգտին կամ դեմ, ինչպես նաև հարկադրելու ընտրողին մասնակցելու կամ չմասնակցելու ընտրություններին։ Ոչ ոք չի կարող հարկադրանքի որևէ եղանակով ընտրողից բացահայտել, թե ինչպես է ընտրողը մտադիր քվեարկելու կամ ինչպես է քվեարկել։ Սրանց քրեաիրավական բնույթին հարակից պատասխանողները կանդրադառնան։ Ես ընդամենը ուզում եմ ասել, որ եղել են դեպքեր, մենք էլ ենք իմացել, իրազեկված ենք ինչպես հանրային հրապարակումներից, իրավապահ մարմինների գործունեության, այնպես էլ առանձին դեպքերից։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովին բացառիկ դեպք է հայտնի եղել, ընդամենը մեկը։ Ինչ վերաբերում է պետական պաշտոնյաների ներկայացվածությանը, հա, պետական պաշտոնյա ներկայացուցիչները մասնակցել են նախընտրական քարոզչությանը եւ ընտրական օրենսգրքի 82-րդ հոդվածը հստակ սահմանում է այն պաշտոններ զբաղեցնող անձանց, որոնք ընդհանրապես չեն կարող լինել եւ չեն կարող անգամ առաջադրվել որպես պատգամավորի թեկնածու՝ դատավորներ, դատախազներ, ոստիկանության ազգային անվտանգությունում, հակակոռուպցիոն կոմիտեում, դատական ակտերի հարկադիր կատարման, փրկարար հարկային, մաքսային մարմիններում, քրեակատարողական ծառայությունում, պրոբացիայի ծառայությունում, փրկարար ծառայություններում ծառայողներ, զինվորներ, ընտրական հանձնաժողովի անդամներ, քննչական կոմիտեում ինքնավար պաշտոն զբաղեցնող անձինք, չեն եղել նման դեպքեր։ Ընտրական օրենսգրքի 91-րդ հոդվածով սահմանված պահանջների համաձայն հանրային ծառայության մեջ գտնվող պատգամավորների թեկնածուները բացառությամբ Հանրապետության նախագահի, Ազգային ժողովի պատգամավորների եւ կառավարության անդամների ընտրական օրենսգրքով սահմանված նախընտրական քարոզչության պաշտոնական մեկնարկից մինչև քվեարկության օրը օրենքի ուժով ազատվում են իրենց ծառայողական պարտականությունների կատարումից։ Վերը նշված իրավակարգավորումներով հստակ եւ աներկբաց սահմանված են այն պաշտոնատար անձինք, ովքեր չեն կարող առաջադրվել թեկնածու, ի դեպ, ինչպես ասեցի, ցանկը սպառիչ է, նույն իրավանորմերով սահմանվում է նաև պարտադիր կանոն, ըստ որի թեկնածու առաջադրված հանրային ծառայության մեջ գտնվող պատգամավորի թեկնածուները նախընտրական քարոզչության մեկնարկից մինչև քվեարկության օրը օրենքի ուժով ազատվում են իրենց ծառայողական պարտականությունների կատարումից։ Վերագրյալով պայմանավորված պատասխանող հանձնաժողովը գտնում է, որ քաղաքական պաշտոն զբաղեցնող անձանց պետական, ինչպես էր նշված, պետական իշխանության ներկայացուցիչ հանդիսանալու հանգամանքով որպես թեկնածու ազգային ժողովի ընտրություններին մասնակցելը չի կարող գնահատվել ընտրական օրենսգրքի պահանջների խախտում։ Դիմումներում անդրադարձ են կատարվում քաղաքական մրցակցությանը պետական, մասնավորապես իրավապահ մարմինների միջամտության հարցին։ Նույնաբովանդակ դիտարկումներ ունեն Ուժեղ Հայաստանի դիմումում, Հայաստան դաշինքի դիմումում, էջերը նշված են մեր մոտ, ԴՈԿ կուսակցության դիմումը, Հանուն Հանրապետության ժողովրդավարության պաշտպանների դաշինք կուսակցությունը, Նոր ուժ ռեֆորմիստական կուսակցության դիմումը։ Այո, Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից ձեռնարկվել են կանխարգելիչ միջոցառումներ, դիրքորոշում, որպեսզի իրավապահ մարմիններին ընտրական օրենսգրքով Կենտրոնական ընտրական հանձնաժողովի գրությամբ մատնանշվել է, որ նախընտրական քարոզչության ժամանակահատվածը և քվեարկության և դրան նախորդող օրը նախընտրական նախատեսված եղանակներով քարոզչության արգելքի մասին և խնդրել են կուսակցությունների իրավապահ մարմիններին, խնդրելով կուսակցությունների դաշինքների հավասար հնարավորություն ապահովելու նպատակով հնարավորության դեպքում իրավապահ մարմինների կողմից տարածված հաղորդագրություններում զերծ մնան ընտրություններին մասնակցող կուսակցությունների դաշինքների անվանումները հիշատակելուց։ Եվ շատ բնական է, որ հակակոռուպցիոն կոմիտեն անդրադարձել է այս Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից ներկայացված խնդրանքին, մասնավորապես նշելով, եթե նախընտրական գործընթացներին մասնակցող քաղաքական ուժը կամ դրա ներկայացուցիչը նախընտրական ժամանակահատվածում կատարում է քրեորելի պատժելի արարք, ապա պետք է գիտակցի և կրի դրա ռիսկը, որ իր հանցավոր վարքագիծը ցանկացած փուլում կարող է բացահայտվել և հրապարակայնացվել։ Պատասխանող ընտրական հանձնաժողովը համակարծիք չէ նաև հաջորդիվ ներկայացված իրավական հիմնավորումներին և պնդումներին, որ ընտրական օրենսդրության փոփոխությունները ազդեցություն են ունեցել քաղաքական մրցակցության վրա կամ այն պնդմանը, որ անվավեր քվեաթերթիկների թիվը գրեթե քառապատկվել է, համաձայն ենք, որ քառապատկվել է, բայց համաձայն չենք մեկնաբանությանը, որտեւ մենք ենք արձանագրել այդ թիվը, որ օրենսդրական փոփոխությունների և դրանց վերաբերյալ ընտրողների ոչ բավարար իրազեկման միջև առկա է անմիջական կապ, որն էական ազդեցություն է ունեցել ընտրողների կամքի ազատ և արդյունավետ արտահայտման իրավունքի իրացման վրա, ինչպես նաև ներկայացվել է եզրահանգում, ըստ որի 2026 թվականի ապրիլի 7-ին ընդունված օրենսդրական փաթեթում փոփոխության են ենթարկվել նաև քվեաթերթիկի ձևին, լրացման կարգին, անվավեր ճանաչման հիմքերին վերաբերող դրույթները։ Միաժամանակ քաղաքացիների պատշաճ իրազեկման և փոփոխությունների վերաբերյալ լայնածավալ տեղեկատվական աշխատանքների բացակայության պայմաններում ընտրողների զգալի մասը չի ունեցել բավարար տեղեկատվություն նոր կարգավորումների վերաբերյալ։ Բարձր դատարան, այո, 2026 թվականի ապրիլի 7-ին ընտրական օրենսգրքում կատարվեցին փոփոխություններ, ընտրական օրենսգիրք սահմանադրական օրենքի երկու հոդվածներում, մեկը 81 հոդվածն էր, որով կարգավորվում էր 81-ի երկրորդ մասը, որով կուսակցությունների դաշինքների անվանումներում պետք է ներառված չլինեն անձնանուններ։ Այս մասով ասեմ, որ փոփոխությունը կատարվել է մինչև առաջադրման մեկնարկը և բոլոր քաղաքական ուժերը առաջադրման փաստաթղթերը ներկայացրել են օրենքով սահմանված պահանջների պահպանմամբ։ Ինչ վերաբերում է, որ քվեաթերթիկի ձևին, լրացման կարգին, անվավեր ճանաչելու հիմքերի մասով փոփոխություն է կատարվել և հենց դա է պատճառը, որ քվեաթերթիկների, անվավեր քվեաթերթիկների թիվը քառապատկվել է։ Ընտրական օրենսգիրք սահմանադրական օրենքը ընդունվել է 2016 թվականին մայիսի 25-ին։ Առաջին իսկ խմբագրմամբ Ընտրական օրենսգրքի 67-րդ հոդվածի 3-րդ մասով սահմանվել է։ Ազգային ժողովի, ի դեպ, այս դրույթում մի անգամ է փոփոխություն եղել այս 10 տարվա մեջ, ազգային ժողով բառերից հետո ավելացել է եւ համամասնական ընտրակարգով անցկացվող համայնքի ավագանիների բառերը։ Քվեակարգը չի փոխվել։ Այսպես, 67-ի 3-րդ մասը սահմանում է. Ազգային ժողովի համամասնական ընտրակարգով անցկացվող համայնքների ավագանիների ընտրությունների ժամանակ ընտրողը ընտրություններին մասնակցող կուսակցություններից որևէ մեկին ընտրում է այդ կուսակցության քվեաթերթիկը քվեարկության ծրարի մեջ դնելու միջոցով, իսկ չօգտագործված քվեաթերթիկների մասով օրենսդիրը սահմանել է հետևյալ կարգը. չօգտագործված քվեաթերթիկները քսվում են քվեարկության խցիկում տեղադրված առանձին տուփի մեջ։ Այսինքն ակնհայտ է, որ գործող քվեակարգը 10 տարի է համամասնական ընտրակարգի դեպքում գործում է, հատկապես ազգային ժողովի պարագաներում, որը 16 թվին ի սկզբանե տենց ա եղել, որ պետք է առանց բոլոր քաղաքական ուժերի համար տպված եւ ընտրողներին տրամադրված քվեաթերթիկներից ընտրողը մեկը վերցներ եւ դներ ծրարի մեջ։ Դա է ճիշտ վարքագծի կանոնը եղել ի սկզբանե, եւ 16-ից առ այսօր ընտրողները անընդհատ դրա մասին բոլոր ընտրությունների շրջանակներում, տեղեկատվական եւ իրազեկման միջոցառումների շրջանակներում իրազեկվում են այդ մասին։ Ինչ վերաբերում է 17,000 անվավեր քվեաթերթիկներին, փոխվել է անվավեր քվեաթերթիկների հաշվարկման, ընդհանրապես քվեաթերթիկների տեսակավորման եւ հաշվարկման կարգը։ Այո, բայց դա ընտրողի մասով չի, դա տեղամասային ընտրական հանձնաժողովների գործառույթի մասով է, եւ ես Կենտրոնական ընտրական հանձնաժողովը կարծում եմ, որ տեղամասային ընտրական հանձնաժողովները իրենց գործառույթը քվեաթերթիկների տեսակավորման վերապահված այդ լիազորությունը իրականացրել են ընտրական օրենսգրքի պահանջների պահպանմամբ։ Սահմանադրական օրենքը կարգ ասում, մեկից ավելի քվեաթերթիկ կա մեջը, անվավեր է։ Եւ տեղամասային հանձնաժողովները չէին կարող այլ կերպ ամփոփել տեղամասում քվեարկության արդյունքը։ Դիմումներում ներկայացված հաջորդ խումբ հարցադրումները վերաբերում են վարչական ռեսուրսի օգտագործմանը։ Ընտրական օրենսգրքի 23-րդ հոդվածը առաջին մասը արգելում է, առաջի մասով սահմանված է հետևյալը. արգելվում են նախընտրական քարոզչության կազմակերպումը եւ իրականացումը հանրային ծառայության մեջ գտնվող առողջապահական կամ բժշկական կազմակերպությունների, ուսումնական հաստատությունների, նախադպրոցական ուսումնական հաստատությունների աշխատակիցներին իրենց լիազորությունները իրականացնելիս կամ ի պաշտոնե հանդես գալիս։ Այս սահմանափակումը, այսինքն իրենց աշխատանքային պարտականությունները կատարելիս եւ պաշտոնե հանդես գալիս, վերապահված է նաեւ պետական հիմնարկների կամ կազմակերպությունների, համայնքային հիմնարկների կամ կազմակերպությունների, կանոնադրական կապիտալներում պետական տեղական ինքնակառավարման մարմինների 20 եւ ավելի տոկոս մասնակցությամբ կազմակերպությունների աշխատակիցներին։ Հաջորդիվ թվարկված սուբյեկտների համար այլ սահմանափակում է նախատեսվում։ Մասնավորապես, ընտրական օրենսգրքի 23 հոդվածի այդ իրավանորմերի պահանջներից ակնհայտ է, որ օրենսդիրը որոշակի կատեգորիայի անձանց համար ոչ թե արգելում է ընդհանրապես քարոզչություն կատարելը, այլ այդ կապակցությամբ սահմանում է որոշակի կանոն։ Այսինքն, այդ կատեգորիայի անձիկ անմիջականորեն ընտրողների կողմից նաև ընտրված պատգամավոր, համայնքի ղեկավար, ավագանու անդամ կարող են իրականացնել քարոզչություն, բացառությամբ իրանց լիազորությունները իրականացնելիս կամ ի պաշտոնե հանդես գալիս չեն կարող դա անել։ Ընդհանուր առմամբ դրա իրավունքը վերջիններիս վերապահված է։ Իսկ ինչ վերաբերում է քաղաքական պաշտոն զբաղեցնողներին, ինչպես ես նշեցի արդեն, ընտրական օրենսգրքով սահմանված սահմանափակումների հաշվառմամբ վերջիններս ազատ են ընդհանրապես իրականացնելու նախընտրական քարոզչությունը։ Վերը նշված նորմերի վերլուծությունը թույլ է տալիս եզրակացնելու, որ պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինների, ինչպես նաեւ պետական եւ համայնքային ծառայողներին, ինչպես նաեւ որոշակի հստակ նշված աշխատակիցներին արգելված չէ նախընտրական քարոզչություն կատարել եւ ցանկացած բնույթի քարոզչական նյութ տարածել օրենքով նախատեսված որոշակի եւ հստակ սահմանափակումների պահպանման պայմանով։ Այդ սահմանափակումները նախատեսող նորմերով արգելքներն ուղղակիորեն սահմանվում են միայն այդ դեպքերի համար, երբ նախընտրական քարոզչությունն ու այդ նպատակով նյութերի տարածումը իրականացվում է տվյալ անձանց լիազորությունները իրականացնելիս։ Եվ նշված գործողությունները կամ գործունեությունը տվյալ անձանց կողմից իրականացնելու սահմանափակում է նախատեսված հենց այդ իրավասությունը իրականացնելիս, այսինքն օրենքը արգելում է պաշտոնատար անձին քարոզչություն իրականացնել պաշտոնական լիազորությունների իրականացման հետ մեկտեղ, այսինքն այդ մեկտեղումը չպետք է լինի։ Հետևապես, պատասխանող կողմը գտնում է, որ վերը նշված կանոնների պահպանմամբ ինքնին նախընտրական քարոզչական հավաքին ներկա գտնվելու հանգամանքը չի կարող որակվել որպես վարչական ռեսուրսի օգտագործման արգելքի խախտում։ Հայաստան դաշինքի դիմումում կա մի բաժին ինստիտուցիոնալ վարչական ռեսուրսի չարաշահումները, որտեղ դիմումատուն ներկայացնում է 3 ծրագիր՝ առողջապահության համընդհանուր ապահովագրության ներդրում, կենսաթոշակների բարձրացում, ագրոպարենային ոլորտի վարկերի տոկոսադրույքների սուբսիդավորման ծրագիրը, հաշվի առնելով, որ կենտրոնական եւ դիմումատուն հաջորդիվ ներկայացնում է միջազգային կազմակերպությունների մոտեցումը այս հատվածի եւ այդ վարքագծի վերաբերյալ։ Քանի որ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը իր 258 որոշմամբ արդեն իսկ անդրադարձել է այս հարցին, ընդամենը ուզում եմ ներկայացնել նորից ՀԱԿ/ԺՀՄԻԳ-ի 2016 թվականին ընդունված ընտրական գործընթացների ընթացքում վարչական ռեսուրսի չարաշահման կանխարգելում եւ արձագանքում համատեղ զեկույցի դիրքորոշում, որ պետական տեղական մարմինների ընթացիկ աշխատանքի իրականացված ծրագրերի եւ ապագա նախաձեռնությունների վերաբերյալ տեղեկատվության հրապարակումը պաշտոնական աղբյուրներով չի համարվում վարչական ռեսուրսի չարաշահում, եթե այն չի պարունակում քարոզչական կոչեր կամ որևէ թեկնածուի կամ կուսակցության օգտին քվեարկելու հորդորներ։ Ինչպես նաև այդ ներկայացված ուղեցույցում նշված է, որ օրինական գործողությունները կարող են գնահատվել վարչական ռեսուրսի չարաշահում, եթե դրանց հանրային նպատակն է որևէ թեկնածուի կամ քաղաքական ուժի համար հավասար առավելություն ստեղծելը։ Ես կարծում եմ, որ նշված ծրագրերը առողջապահական ներդրումը բավականին վաղ է եղել։ Սոցիալական ծրագրերի մասով այդ ուղեցույցում եւս նշված է, որ կենսաթոշակների, նպաստների, բյուջետային աշխատողների աշխատավարձերի վճարումը, ենթակառուցվածքային ծրագրերի իրականացումը չեն կարող համարվել վարչական ռեսուրսի չարաշահումներ։ Ընտրական օրենսգրքի նախընտրական քարոզչությանը նվիրված 4-րդ գլխի դրույթների վերլուծությունից ակնհայտ է դառնում, որ ընտրական օրենսգրքի իմաստով նախընտրական քարոզչությունը համարվում է ցանկացած գործողություն, որն ուղղված է թեկնածուին, ընտրություններին մասնակցող կուսակցությանը, կուսակցությունների դաշինքին կողմ կամ դեմ քվեարկելուն, ընտրողին տրամադրելուն, կողմնորոշելուն։ Նախընտրական քարոզչության իրականացման մեթոդներն ու եղանակները տարբեր են։ Տարբեր են նաև նախընտրական քարոզչության իրականացման միջոցները։ Եվ պետք է ընդունենք, որ քաղաքական ուժերը իրենք են ընտրում իրենց նախընտրական քարոզչության իրականացման, կազմակերպման, անցկացման մեթոդներն ու եղանակները։ Ուժեղ Հայաստան դաշինքի դիմումում էջ 68-75, Միասնության թևեր կուսակցությունում դիմումի 7-ից 13 էջեր, Դոկ կուսակցության դիմումի 17 էջը, Բարգավաճ Հայաստան կուսակցության դիմումի 17-ից 20 էջերը, Նոր ուժ ռեֆորմիստական կուսակցության 10-ից 11-րդ էջերում ներկայացված հանգամանքներ, որոնք ներկայացվում են հանգամանքներ, որոնք վերաբերում են նախընտրական քարոզչության ժամանակ ատելության խոսքին, բռնության կոչերին, բռնության կիրառման սպառնալիքներին եւ այլ պնդումներ են ներկայացված այս համատեքստում, հա։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը իր 14.06.26 թվականի 258 Ա որոշմամբ արտահայտել է իրավական դիրքորոշում առ այն, որ խոսքի ազատությունը բացարձակ արժեք է, որի պահպանումը հատկապես կարևոր է քարոզարշավների ժամանակ։ Այնուհանդերձ արձանագրում է, որ այն չի կարող մեկնաբանվել որպես բացարձակ իրավունք։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովն ընդգծում է, որ թեկնածուների կողմից հնչեցվող խոսքում, հրապարակային ելույթներում և այլ քարոզչական նյութերում հնարավոր քրեական պատասխանատվության հանգեցնող կոչերն ու հայտարարությունները ենթակա են գնահատման իրավապահ մարմինների կողմից և կարող են հանդիսանալ այլ վարույթների առարկա։ Այս մոտեցման և նախընտրական քարոզչության ժամանակահատվածում, նախընտրական քարոզչության ընթացքում ատելության խոսքին անդրադարձ կա նաև Սահմանադրական դատանի կողմից, որով նշվում է, որ ընտրություններին մասնակցող քաղաքական ուժերը և դրանց ներկայացուցիչները նախընտրական քարոզչության ընթացքում օգտվում են իրենց կարծիքն արտահայտելու լայն հնարավորություններից, ինչը ժողովրդավարական հասարակությունում հնարավորություն է տալիս ազատորեն ձևավորելու ժողովրդի կամքը, ուստի այն ընտրությունների ազատության սկզբունքի պահպանման անհրաժեշտ պայմանն է։ Այնուհանդերձ, նախընտրական քարոզչությանը չի կարող ուղեկցվել ատելության, բռնության կոչերով, սպառնալիքներով, եթե անգամ այդ սպառնալիքն իրական չէ, որոնք խաթարում են խաղաղ և առողջ սոցիալական միջավայրը։ Քաղաքական ուժերը և դրանց ներկայացուցիչները պետք է նախընտրական քարոզչության ընթացքում դրսևորեն առավելագույն զսպվածություն, քաղաքական կոռեկտություն, բացառելով ատելության, բռնության ցանկացած կոչ, սպառնալիք և արժանապատվությունը նվաստացնող ցանկացած վարքագիծ։ Սա է բարձր դատարանի դիրքորոշումը։ Քանի որ ժամանակը բավականին սուղ է, ես շատ կարճ անդրադառնամ երկու դիտարկման։ Դիմումում նշվում է և այս երկու օրերի ընթացքում գրեթե բոլորի կողմից նշվեց քվեարկությանը մասնակցած 79125 քաղաքացու դեպքում անձնագիրը մուտքագրվել է մասնագետի կողմից ստեղնաշարով և ներկայացվում են ըստ իս, ըստ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի սուբյեկտիվ ընկալման մոտեցումներ, հա։ Նախ ուզում եմ նշել, նկատել, որ ընտրական օրենսգրքի 66 հոդվածի երկրորդ մասը սահմանում է հետևյալ կարգավորումը. եթե ընտրողի կողմից ներկայացված անձը հաստատող փաստաթուղթը տեխնիկական սարքավորման կողմից չի ընթերցվում, ապա ընտրողը կամ ընտրողը ներկայացրել է անձնագրին կամ նույնականացման քարտին փոխարինող ժամանակավոր փաստաթուղթ, ապա մասնագետը ստեղնաշարով ներմուծում է ներկայացված փաստաթղթում ամրագրված անձնագրի նույնականացման քարտի համարը տեխնիկական սարքավորման մեջ։ Օրենսդիրը միանշանակ և հնարավոր ու թույլատրելի է համարում այս կերպ ընտրողի քվեարկելու իրավունքի իրացումն ապահովելը։ Եվ բնական է, որ պետք է ընտրական հանձնաժողովները, տեղամասային ընտրական հանձնաժողովը, տեխնիկական սարքը սպասարկող մասնագետը անվերապահորեն կատարեր ընտրական օրենսգրքով սահմանված կարգը և պահանջը։ Ընտրական պետությունը քաղաքացուն տրամադրում է անձնագիր, նույնականացման քարտ, բայց չի կարա բոլորի անձնագրերը նենց պահի, որ միշտ էդ մերձ է դաշտը ընթեռնելի լինի, այդ դա յուրաքանչյուրի պարտավորությունն է։ Եվ միայն ընտրողի կողմից չի։ Կարող է, որ սարքի այդ MRZ հատվածը, որը ընթերցում է, խնդիր ունի։ Իհարկե կարող է։ Դրա համար, որպիսի քվեարկելու իրավունքը չխոչընդոտվի, առկա է հետևյալ կարգավորումը։ Էլ չեմ նշում, որ այդ աստղանիշով շատ հստակ նշված է և այդ 79125 թիվը հենց Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից ներկայացված տվյալն է։ Ընդամենը կանդրադառնամ շատ կարճ նորից հարց ու պատասխանի արդյունքում, եթե պետք լինի, ավելի մանրամասն կներկայացնենք անճշտություններին, հա, 72 հոդվածի կարգավորումներին։ Ուրեմն ինչ Հայաստանի Հանրապետությունում կա ընտրական օրենսգիրք 1990 թվականից առ այսօր, Այդ ինստիտուտը անճշտությունների միշտ կա։ Անգամ կար այն ժամանակ, երբ որ առանձին օրենքներով էին ընտրական գործընթացները կարգավորում։ Ի՞նչ է այդ անճշտությունը։ Օրենսդիրը շատ հստակ նախատեսել է ու կանխատեսել է, որ կարա լինի դեպք, որ ընտրողը գա տեղամաս, գա մինչև սարքը չկար, հասներ ցուցակին, հիմա սարքից հետո մոտենա ցուցակին, քվեատուփի մոտ խցիկին հասնելուց տեսնի հերթա կամ չգիտեմ մտքով ինչ անցնի, հետ գնա ու չքվեարկի։ Իհարկե կարող է։ Կարող է ընտրողը կորցնի իր քվեարկության կտրոնը։ Բազմաթիվ են դեպքերը, որ մենք ունենք դեպք, երբ որ հնարավորության դեպքում մի րոպե փորձել են այդ խցիկում, որտեղ ընտրողը իր քվեարկությունը կատարել է, փորձել են այնտեղ հասկանալ, միգուցե կտրոն այնտեղ է թողել, որտեղ հետո նորից երկրորդ կտրոն տրամադրելը հնարավոր չի, արգելված է այդ գործընթացը իրականացնելը, բայց երբ կարող է ընտրողի քվեաթերթիկի վրա ինքնասոսնձվող դրոշմանիշ փակցվել, երբ որ քվեատուփի համար պատասխանատու անդամը ստանում է կտրոն։ Մենք ունեցել ենք դեպքեր բարձր դատարան, երբ որ տեղամասերից մեզ ասել են, որ առանց քվեաթերթիկի ընտրողը քվեարկության խցիկից դուրս է եկել դատարկ ծրարով ու ասել է, որ ես պետքա սա գցեմ քվեատուփի մեջ, սա է իմ կամքը։ Կարող էր տեղամասային հանձնաժողովը ասել չէ, բացատրել են, նորից են կարգը, քվեարկության ընթացակարգը, այդ քայլերը բացատրել, ընտրողը ասել է ոչ, ես այս կերպ եմ իմ կամարտահայտությունը հայտնում եւ հայտնել է իր կամարտահայտությունը։ Եվ ոնց որ թե իմ ժամանակը պարոն Հովակիմյանի ժամանակից եմ խլում, շատ կարճ ուզում եմ անդրադառնալ այդ նախընտրական հիմնադրամի միջոցների այդ Հայաստան Դաշինքի կողմից բարձրացված երկու դրվագներին, մեկը շտաբների մասով, մյուսը դրոն շոուի մասով։ Նայեք, նախ ասեմ, որ եւս ընտրական օրենսգիրքը հնարավորություն է տալիս ազգային ժողովի ընտրությունների ժամանակ ազգային ժողովում ներկայացված քաղաքական ուժերին ունենալու աուդիտ որակավորված վերհսկիչ վերստուգիչ ծառայությունում, ինչից բոլոր երեք խմբակցությունները օգտվել են։ Իրենց վերապահված այդ իրավունքը իրացրել են եւ ունեցել են իրենց աուդիտները վերհսկիչ վերստուգիչ ծառայությունում եւ բոլոր փաստաթղթերը, բացարձակապես բոլորը հասանելի են եղել աուդիտներին եւ դա է արդյունքը, որ դուք այսօր դա ներկայացնում եք։ Հիմա 130 շտաբներ անհատույց տրամադրված ըստ դիմումատուի մոտեցման ոչ ճիշտ կերպ են հաշվարկել այդ անհատույցի չափը, արժեքը, հա, տենց է ձեր մոտեցումը։ Նախ ասեմ, որ ընտրական օրենսգիրքը չի սահմանում, թե ինչ մեթոդաբանությամբ, ինչ բանաձևով պետք է դա հաշվարկեն քաղաքական ուժերը, բայց սահմանված է այդ կարգը մեկ այլ պետական մարմնի կողմից, մասնավորապես կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը 2022 թվականի հունիսի 17-ի աուդիտորական կազմակերպությունների ընտրության կարգը, նրանց ներկայացվող պահանջները, աուդիտի իրացման շրջանակները սահմանելու մասին համար 2 Ն որոշման 10-րդ գլխի 89-րդ կետում ունի հետևյալ կարգավորումը. անշարժ գույքը վարձակալության կամ անհատույց օգտագործման հանձնելու շուկայական արժեքը որոշելիս որպես շուկայական արժեք հիմք է ընդունվում տվյալ անշարժ գույքի կադաստրային արժեքի 2,5%-ը հաշվարկված տարեկան կտրվածքով։ Նորմատիվ իրավական ակտ 2002 թվականից գործում է, գոնե դիմումատուների մեջ ներկա գտնվող քաղաքական ուժերը բոլորը կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով հայտարարագիր իրենց հաշվետվությունները ներկայացնող սուբյեկտներ են, հասանելի է եղել, բաց աղբյուր է այս կարգավորումը եւ ազգային ժողովի ընտրություններին մասնակցած քաղաքական ուժերից երկուսը այս կարգավորումից օգտվել են եւ այս կերպ են ներկայացրել հայտարարագրերը։ Ի դեպ ասեմ, որ բոլոր վերահսկիչ վերստուգիչ ծառայության վերջնական եզրակացությունը հետևյալն է, որ բոլոր քաղաքական ուժերի կողմից հայտարարագրերը ներկայացվել են ընտրական օրենսգրքի պահանջների համապատասխան, ներկայացվել են այդ ծախսերը հիմնավորող բոլոր փաստաթղթերը եւ վերահսկիչ վերստուգիչ ծառայությունը չի գտել այնպիսի անհամապատասխանություններ, որը կարող էր դիմել ԿՀ-ին վարույթ իրականացնելու համար։ Ինչ վերաբերում է դրոններին, դրոնների մասով էլ մենք Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ուսումնասիրել է դիմումին կից ներկայացված նյութերը, ինքը եւս համացանցում համապատասխան ուսումնասիրությունները իրականացրել եւ գոնե մեր ընկալմամբ բավականին տարբերություն կա դիմումատուի կողմից ներկայացված այդ հունիսի 1-ի եւ քաղաքացիական պայմանագրի կողմից Շիրակի մարզում մի քանի տեղեր, որ 11 տեղ դրոն շոուն որ արել են, ակնհայտ է այդ դրոնների քանակական քանակը, այսինքն չենք դրա հատ-հատ հաշվել, ուղղակի հնարավոր չի YouTube-ում դրանք հատ-հատ հաշվել, բայց պարզ է մի պատկեր, որը որ շատ ավելի դրոններ է պահանջում, մեկ այլը, որ ակնհայտ է էլի, որ այդտեղ չէր կարա նախորդի քանակը ապահովված լինել եւ բնականաբար դրանք կարող էին ունենալ տարբեր արժեքներ եւ տարբեր գին եւ քաղաքացիական ոնց որ թե ոչ թե ոնց որ այլ հաստատ վերհսկիչ ծառայությունը մեզ հայտնել է, որ միայն քաղաքացիական պայմանագիրն է, որ այդ գործիքից, այդ հնարավորությունից օգտվել է եւ ներկայացվել է ծախսերը հաստատող բոլոր հիմնավոր փաստաթղթերը։ Ինչ վերաբերում է թե կառավարությունը իր բնականոն գործունեության կամ տոների հիշատակների մասին օրենքով սահմանված տոները կազմակերպելիս ինչ միջոցառումներ է արել, ինչ գնային գործընթացներ է իրականացրել կամ ինչ պայմանագրեր է կնքել, կարծում եմ դա հաստատ ԿՀ-ի Կենտրոնական ընտրական հանձնաժողովի իրավասության սահմանները չի, առավել եւս երևի այս վարույթի շրջանակներում քննարկվող հարց չի։ Եվ մի փոքր կարճ անդրադարձ միասնության թևեր կուսակցության դիմումի այն հատվածին, որ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը խախտել է ընտրական օրենսգրքի 48 հոդվածի 15-րդ մասի կարգավորումը։ Վերջինիս դիրքորոշումը այն է, որ ԿՀ-ն հակասելով 48 հոդվածի 15 մասին առանձին որոշում է կայացրել 258 որոշումը, որով անդրադարձել է դիմողի ներկայացրած դիմումին, մինչդեռ նման որոշում ընդունելու լիազորություն ԿՀ-ն ոչ ընտրական օրենսգրքով, ոչ էլ որևէ այլ օրենքով չի ունեցել։ Ընդամենը ասեմ, որ ընտրական օրենսգրքի 15-րդ հոդվածի 48 հոդվածի 15-րդ մասը սահմանում է ընտրության արդյունքներն անվավեր ճանաչելու մասին դիմում ներկայացնելու կարգը, ժամկետները եւ դիմումով, այս դիմումով վարչական վարույթի առանձնահատկությունները ընտրական հանձնաժողովներում։ Այն է, ընտրությունների արդյունքներն անվավեր ճանաչելու մասին դիմումների քննարկումը կատարվում է ընտրությունների արդյունքների ամփոփման շրջանակում, որ որոշումը, որ ԿՀ-ն ընդունել է, 258 որոշումը, եւ այդ դիմումներով, անվավեր ճանաչելու վերաբերյալ դիմումներով առանձին որոշում ընտրությունների արդյունքներն ամփոփող հանձնաժողովը չի ընդունում։ Դիմումը քննարկվում եւ դրա վերաբերյալ դիրքորոշումները համաձայն ընտրական օրենսգիրքի սահմանադրական օրենքի պետք է լինեն ընտրության արդյունքների վերաբերյալ համապատասխան հանձնաժողովի որոշման մեջ։ Պարոն Հովակիմյան, թևս պարոն Հովակիմյանը կշարունակի, ես կարելի է բարձր դատարան, պարոն Հովակիմյան, դիմումատուները, որոնք ներկա այդ պահին չէին սկսել, այն բոլոր հարցերը, որ դիմումներով կային ու դետալային անդրադարձ չի կատարել, հարց ու պատասխանի ժամանակ կլրացնի պատասխանող կողմը, որտեվ ժամուկեսում ուղղակի հնարավոր չէր դա անել։ Խնդրեմ, պարոն Հովակիմյան, մոտ 35 րոպե ժամանակ ունեք դուք, պարոն Հովակիմյան։